Փաշինյանը հայտարարեց ճամանադրության փոփոխության մասին եւ այն բացատրեց որպես արդի համաշխարհային եւ տարածաշրջային մարտահրավերների պատասխան։ Սա կարող է լավ նորություն լինել Ադրբեջանի համար, այս մասին ասել է ռուս քաղաքագետ Իգոր Գորոչենկոն։ Իլհամ Ալիևը 2021 թվականին հայտարարեց, որ Հայաստանը ստիպված է լինելու փոխել ճամանադրությունը, քանի որ դրանում կան տարածքային պահանջներ։ Փաշինյանը մտադիր է փոխել ճամանադրությունը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Եթե նա հաշտեցում ստորագրի 5 ճամանադրության հետ, ապա երկրում կսկսեն նրա դեմ բողոքներ հնչել՝ հղում անելով հիմնական օրենքին։ Նաև ճամանադրությամբ ամրագրված տարածքային պահանջները կարող են խոչընդոտ հանդիսանալ խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։ Թերևս Փաշինյանը մտադիր է մի շարք խնդիրներ լուծել ճակերտներում փաթեթի տեսքով, փոխելով երկրի հիմնական օրենքը։ Այսպիսով նա կկարողանա հաշտության պայմանագիր կնքել և Հայաստանի համար ընդմիշտ փակել Ղարաբաղի հարցը, հրաժարվելով ճամանադրության այն դրույթներից, որոնք չեն համապատասխանում ժամանակակից իրողություններին։ Նա իրեն ապահովագրում է Հայաստան տեղափոխված Ղարաբաղցի անջատողականների պնդումներից։ Դա կամրապնդի նաև անձնական կառավարման ռեժիմը։ Ի վերջո, ինչպես գիտենք, նրան տապալելու բազմաթիվ փորձեր են եղել, բայց նրանք բոլորը ձախողվեցին։ Կարծես թե արևմուտքը, որոն նրան իշխանության բերեց, դեռ ունի նրա կարիքը, ասել է Կարոչենկո։ Փորձագետի կարծիքով Հայաստանի վարչապետը կարող է նաև փորձել արտահերտ խորհրդարանական ընտրություններ անցկացնել ճակերտներում քաղաքացիական պայմանագիր կուսակցության խոստումներում, որը պատրաստ է երկիրը վերադարձնել նախագահական վարչակազմի մոդելին, ճիշտ այնպես, ինչպես դա արեց Սերժ Սարգսյանը, ով ցանկանում էր երկարաձգել իշխանության ժամկետը ճամանադրության փոփոխությամբ և կառավարման ձևի փոփոխությամբ։